Պատերազմներն ու աղետները ցավը կորուստ են պատճառում։ Հակամարտությունների հետևանքով անհայտ կորում կամ զոհվում են հազարավոր մարդիկ։ Մեր նպատակն է հավաքագրել ու տրամադրել անհայտ կորած անձանց մասին տեղեկատվություն, ձեռք բերել զոհվածների շիրիմների վայրը հաստատող փաստաթղթեր։ Տարիների հեռավորության մեջ, երկրորդ համաշխարհայինից հասնելով մեր օրերը, բացահայտել պատերազմի ընթացքում տարահանված, գերության մեջ ու հարկադիր աշխատանքային գաղութներում հայտնված մարդկանց փաստաթղթերը։ Մենք փնտրում, գտնում և վերամիավորում ենք ընտանիքները։ Հայկական Կարմիր Խաչի ընկերության, որոնում ծառայություն։